Է բոլորը ներքե միջը։ Ես հասկանում եմ։ Ձեր պահում եք այսինքն։ Ես հասկանում եմ, ասում եմ։ Բոլորը ներքե միջը։ Ներքե միջը։ Դավա դուրս բացու ներքուն։ Արեք բոլորը ներքե, որ դուրս բացեն։ Պահեք ձեռներով, պահեք, որ մարդ չգա առաջ։ Չէ, խնդրում եմ, թող բոլորը։ Ինչքան հետ գնա։ Մի քիչ է հետ գնացեք, լավ, որ դուրը բացվի։ Չէ, նայեմ։ Ահա, լավ, ասես։ Չէ, ի՞նչ է աշճաներից ներքև։ Լավ, էս արդեն էս պահանջները ճիշտ չէ, էլի։ Կանացենք, թող Նիկոլը մտնի ներս։ Ներս չի որ, էլի, ավեր ձև ենք մտածում, իսկ ո՞մա սաղս մտածում։ Եթե նույն ձև մտածենք, էս հիմա բացած է լինում։ Իսկ ո՞մա մենք բոլորս նույն ձև։ Եթե նույն ձև ենք մտածում, էս բացվում է։ Պարոն Փաշի։ Արա, դու էլ էս պատգամավոր, ներս մտնի։ Ես ձեզ ուղեցի։ Ինչքան ներքև։ Դուք անհարգալից վերաբերվում եք։ Աշճաններից ներքև։ Ինչքան, ասենք օպերայի մոտ կանգնեն, լավ է։ Ես ձեզ շատ հարգելում եմ։ Չէ, դուք անհարգալից վերաբերվում եք։ Անհարգալից վերաբերվում եք։ Բարոն, ծտում եմ, որ բոլորը իջնեն ներքև, ձեզ ուղեցնեմ։ Ահա, դուք գնացեք բոլորը։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ բոլորդ հետ։ Ներքև իջեք, աշճաններից ներքև։ Հետ։ Ղալ ջան, հետ տարեք։ Ուքի չէ, ժողովուրդ, հետ հետ։ Հանգիս, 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 ով ատ ձերս բրնում, որ մարդ առաջ չկեն։ Եղպայր, հետ կրում։ Թող բոլորը ներքև իջնեն, հա։ Այլի բոլորը դիջեք դերքեր։ Ինչքան լավ իջ։ Ամենաձևը լավ արդեն դիտունի կա։ Դիջեք աստիճանները։ Դրագովներ, դուք են այդ եկի։ Դրագովներ, դուք են այդ եկի։ Ամեն հաշվում։ Եթե չեք ուզում այդ հանդիպումը ծայանա, ինչ ասես, շաբաթ եք ուզում։ Աշկանի փոսում ես։ Եկեք համաձայնվենք, մենք այսօր ուզում ենք, որ Նիկոլը մտնի, էլի, եկեք համաձայնվենք, թող Նիկոլը մտնի, լավ։ Պարոն Փաշինյան, դուք առաջացում եք լրատվությունը ձեզ հետ բացի։ Իհարկե ոչ։ Իհարկե։ Պարոն Փաշինյան, ի՞նչ եք ասել Արամ Սիմոնյանին։ Արամ Սիմոնյանին դեպի նպատակը ո՞ն է։ Գոնե թող Նիկոլը, օրինակ մեր ախպերը օնլայն տվող, գոնե մտնի։ Որտեղ լսենք ինչ է։ Հա, ասենք, այտենց ո՞ս կնի լրագրողը, գոնե օնլայն տվող ասի։ Այդ հուն այն դրագրողները, այնքան հեռու, որ չհասցնենք վազելով կանգնեցնենք։
Դուք ու Դավիթը մենք Արամ Սիմոնյանին ցույց չենք եկել, որ ինքը որոշի ով մտնի, ով չմտնի, առավել ևս լրատվում։ Սա Երևանի պետական համալսարանն է։ Երբանից է դարձել գուլագ Երևանի պետական համալսարանը։ Չեք կարծում, որ ձեր գործողությունը անօրինական է։ Ոնց են ասում, ջուրը փոքրի, խոսքը մեծի։ Դե մեծ, բացի ջուրն է թողնում։ Փոքր է։ Բացա։ Ուրա։ Ձեր տան դուրս է, ցա բաց։ Կաշկանդում է, կաշկանդում է, այս գիտեմ, որ դուք ալերգիա ունեք, բայց դիտա։ Այն ալերգիա ունեմ իրակ։ Հակա ալերգիկ խմեք։ Դուք խմեք, հա, որ պիտի։ Ալերգիա ես չունեմ։ Արեք լուծենք, էլ է առանձնես, հետ ախր պետ չի խմբով։ Ոնց որ հետապնման մեջ լինեն։ Խումբը մամուլն է, դե որ ամբող, մարդկանց ամբող է ասում։ Կանը մամուլ։ Ինգերը սյորը մնացեք իզնես, որ բան չեն գելես է դեպիս։ Առանձյան մեջ եք իձ ձերց առանձյունը թապանցի կա։ Դա Հերո մնացեք։ Մեկ եմ ու նա։ Վազենք իրարը։ Ես չեմ վազում, կարամ օբյեկտիվ մոտիկ ասեմ, դուք վազեք։ Ես մոտիկ ասեմ, դուք վազեք։ Կան Արուստամյան, դուք հետ հրամայթերները թակել։ Միանշանակ այո։ Այո։ Ռեկավալը չէ՞։ Չէ, այստեղ չեք աշխատում։ Չէ, չէ։ Հերացեցի։ Փախում եք։ Մտեք, մտեք։ Արագացեք, մարդ։ Հաշե։ Դարտեցի, դարտեցի դուրը։ Դարտեցի, դարտեցի։ Խնդրեմ, դարտեցի։ Մտեք, մտեք։ Իրար տեսնեք, իրար տեսնեք։ Իրար տեսնեք, իրար տեսնեք։ Վիկտոր։
Thank you so much. Օգնակ, չէ։ Ոնց հոգոց հանի ոնց որ հոգնել էի։ Հավելուս։ Հանստացեք։ Հանստացեք մեր ժողովը։ Բան արստանի։ Արեք հանստացեք։ Ես։ Հանստացեք մի քիչ արեք։ Չէ, չէ։ Հանի, բարի չկասեմ։ Ես կանեմ։ Մի րոպե։ Եկեք բան արեք։ Հանի։ Տակով ոտի տակով մտեք։ Արի արարա Մի րոպե Սո Այ մոտերատաս Սո մետաքսուքը Սո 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 Հանգի Սո Սո Հանգաշնանի Արի ցիկենը Ձեր գրողները Արի ցիկենը հետա զեննա Չէ Գնա զեննա Ձեր գրողները Սո զեննա Ձեր գրող Սո զեննա Հանգստացեք մի անոր Բան հարստանա Ես հետրում եմ Ես մի րոպե Չի կարելի Մի րոպե Մի րոպե Մենք թողեցինք ձեր լրագրող Միրոպե։ Կներեք։ Ես ձեզ խոստանում եմ, որ մենք քանիսն է ժամ, անց 25-ը, անց 31 ստեղից դուրս ենք գալու։ Հիմա։ Մի հատ թողեցինք լրագրող։ Չէ։ Լսենք, հա, լսենք մեր ղեկավարներից։ Արոն Փաշինյան։ Նա դեդ կարի, վրեսվինգ է, գերեզեք։ Մենակ չեք, չես միտեսանում, ինչ-որ նեկետիվ է համիստացեք, նա ես կոմը չի ուզում լրագրողին ներկայացում։ Մյուս կոմը, ովա։ Սիմոնյանը բարի հաճիս, կարմի ենք, այստեղ հանա, լուսաբանենք։
Պարոն Սիմոնյան, համեցեք։ Կասեք, որոնք է խոստան, ինչ եք այդպես նամ, ուծ է ինքը գա։ Բարձրախոսը։ Եթե ներս չի կարի մտնել, կաչիկ թողնա ստեղ։ Ինչի համար ենք հավաքվել։ Հայրենի մեր հիսեսի։ Ինչի ագուսանողը պատված հենց հիմա միջազգային երրորդ կուրս լսարանում պատված, դուք օրենք եք խախտում, մարդում պակել եք տարածքում, արդեն քանի հոդված եք ձեր վրա վերցնում, ինչ զանգեք միջազգային երրորդ կուրս, հենց հիմա Այդքան արեք եւ բազմաթիվ հոդվածներ հուսափեք։ Օքեյ, ասեմ, ինչի է ԵՊՀ-ի դուրը փակ, պատգամավորների առաջ 1 եւ երկրորդ, ինչի է ուսանողը հիմա միջազգային երրորդ կուրս փակված, հիմա դուզկա չի կարող։ Եթե եթե Նոր պատասխան դա։ Սուսեք։ Այդպես էլ չէ, ունեք պատասխան։ Լսում եք, բոլորն էլ սուս, իմ երկու հարցերին քննություն եմ պատասխանում։ Ես ձեզ շատի չունեք պատասխան, դուք օրենք եք խախտում։ Դուք ո՞վ եք դնել։ Հասկան ժողովի պատգամավոր Արարատ Մելսոն։ Եվ ավելի մի Ես գիտեի, որ ռեկտորը օրենք է խախտում, բայց պարզվում է պրոռեկտորն էլ է խախտում։ Ուսանողին փակել են լսարանում եւ չեն թողում դուրս գալ։ Միջազգային երրորդ կուրս եւ պատասխան չկա դրա։ Այստեղ ոչ պայմանները չեն տալիս։ Չեն ներս մտել եմ քիչ հաջող ստացվեց։ Դուրը բաց է, մարտարարուն է կա վերանից բան։ Դուրը բաց է եղել, մենք ոչ չենք։ Ընդհանուր կետին որը բաց է։ Միկրոֆոնը ջարդվել է։ Չան են քեզ բանել։ Ո՞տեղ ես վաղը պետք է պատասխան տամ, մտել դասեր խանգարել են, պատասխան որ արդյոք բաներ անենք։ Բան արստան։ Իմ աշխում է։ Ես ձեզ ասեմ։ Դուք խնդրեմ դուրը բացա դնացեք կարծես ցոցացած դնեի։ Համեցեք պարոն Սիմոնյան, համեցեք Թաթուն բան չկա, երկու հարց տանք, երկու պատասխան տվեք, գնա։ Գնացեք փոքր։ Չէ, բայց Թաթուն բան չկա։ Հայերը մեր հիսեսի։ Սերժը վաղը չի լինելու, իսկ դուք մնալու եք նույն խոնար ողը։ Հագի։ Հացե։ Չի կարելի։ Չի կարելի։ Ահա։
Կարելի է, կարելի է պարոն Արուստանյան, մեր ընկերոջները ջարդել է, հիմա հիվանդանոց է գրում, դուք ջարդել է, պարոն Արուստանյան, մեր ինչ անում մեր ընկերոջը, ոսո կողքին է խոսում, հանգստացեք, բանը, ու կարելի պատասխանատուն է, մխոյի, մխոյի կողերը ջարդել է, հանգստացեք, այդ է վեն արգում, հա, հանգստացեք, ու առաջի է դուք հանգստացեք, մխոյն է, երբ որ դուք հանգստանաք, մենք հանգստանաք, Kaynana merci Sergi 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 Sireli Haruchun Sireli Meragrokner Են մեկը կոտրվենց վերջնական։ Ես ուզում եմ հայտարարությամբ հանդես գալ։ Մի փոքր հետ։ Հետ են գնաց։ Ես ուզում եմ հայտարարությամբ հանդես գալ։ Ինչու ենք մենք այսօր այս ակցիան ձեռնարկել։ Միայն մի պատճառով։ Միայն Եվ միայն մի պատճառով։ Լավ ժողովուրդ, լավ էլի։ Ժողովուրդ։ Ժո, խնդրում եմ։ Ցածված են գրեթե ջան եմ քիչ։ Ես ցերու բան եմ խոսում։ Մեկ։ Շատ ի՞նչ ասեմ։ Լավ, մենք այս ակցիան արել ենք միայն ու միայն մի պատճառով։ Երկար տարիներ շարունակ Երևանի պետական համասանը վերեացվել հանրապետական ընտրակաշարար մաֆիոս խմբավորման որչի եւ ԵՊՀ խորհրդի նախագահ հանդիսացող Սերժ Սարգսյանը այս ինստիտուտը այս պետական եւ ազգային կառույցը օգտագործում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, երեխաներին, պատանիներին, նոր կյանք մտնող ուսանողներին ստրկացնելու համար։ Եվ մենք այստեղ մտել ենք ի նշանավորումն այն բանի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատագրման ժամը եկել է, եւ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ազատագրելու ենք Սերժ Հանրապետական ստրկությունից։ Եվ մենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին կոչ ենք անում 18:30-ին լինել ազատության հրապարակում։ Եվ մենք բոլոր ուսանողներին կոչ ենք անում ժամը 18:30-ին լինել ազատության հրապարակում։ Եվ մենք նրանց ասում ենք. Սիրելի հայրենակից, արի ազատության հրապարակ Եվ տեր կանգնիր քո իրավունքին։ Արի ազատության հրապարակ եւ տեր կանգնիր քեզ պատկանող իշխանությանը։ Արի ազատության հրապարակ եւ տեր կանգնիր քո հայրենիքին։ Եվ ուրեմն, Քայլարա Մերժի Սերժին։ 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 Հիմա ձեր հետագա քայլերը կասեք նա պաշտոնի չփաթրում։ Հիմա մեր հետագա քայլերով ես կարծում եմ այս դասը պարոն Սիմոնյանին հերիքա, պարոն Արուստամյան պատիվ ունեմ։ Նույնապես։ Ռուպերտ։ Դուրջ եք աս։ Armen Grigorian David Sana
Բաղդասարյան, Սուրեն Պապիկյան, Արեգ Միրզոյան, Տիգրան Ավինյան, խնդրում եմ Գարիկ Սարգսյան։ Ժորժան, մի րոպե մեզ փիլտը մեկ մի Չեպի տենք։ Այդ արալայն նրանք եմ գնում։ Բավիկյան։ Ոչ մի տեղ։ Գայլարա մերջի սերջի։ Գայլարա մերջի սերջի։ Գայլարա մերջի սերջի։ Գայլարա Եկեք բուրըն ծապելով ողջունեք Երևանի պետական համալսարանի Հաղթանակներ ժողովուրդ ջան։ Սիրելի հայրենակիցներ, մենք այսօր արձանագրեցինք, որ սա Սերժ Սարգսյանի և Արամ Սիմոնյանի պետական համալսարանը չի, սա Հայաստանի Հանրապետության պետական համալսարանն է։ Bye-bye.
Սիրելի ուսանողներ, երբ որ հաջորդ անգամ ռեկտորատի որևէ ներկայացուցիչ կփորձի ձեզ սպառնալ, ուրեմն հիշեք, որ ձեր